Հիմի քննարկումն էր գնում Արցվաշենի հետ, ինչ կարելի է փոխել, ինչ պետք է չփոխենք։ Հիմի գնում են քննարկում։ Իսկ Ադրբեջան համաձայն Արցվաշենը տալու։ Մի վրազեք։ Ադրբեջան Արցվաշենը տալիս է, թե ոչ։ Մի վրազեք, ես գիտեմ, ալի եւս խաբար չունեմ։ Իրենք ասում են դրույժ սահմանազատումը, ալի եւս խաբար չունեմ։ Բաքվից ասում են միջև սահմանազատումը պետք է 4 գյուղերը տաք։ Միջև սահմանազատման գործընթացը։ Ինքը շատ բան է ասում, ամեն ասածը խոմ չեն անում։